երիտասարդական թատերախումբը գործում է շուրջ 2 տարի, հիմնադրվել է հենց այն նպատակով, այն հիմքով, որպեսզի կարողանանք մենք Գյումրիում ունենալ ալտերնատիվ թատրոնի տարբերակ, որտեղ հիմնական մասը, հիմնական կորիզը կկազմի երիտասարդները։ Եվ անհետացում բեմադրությունն էլ բացառություն չէ, ստեղծումը շատ հետաքրքիր է անհետացում բեմադրության, ստեղծվել է երիտասարդ նախագծի շրջանակներում, որը 23 թվականին իրականացնում էր հենց Գյումրի երիտասարդական թատերախումբը, և նկարների հիման վրա, նկարները վերածվել են պիեսի, պիեսը արդեն վերածվել է բեմադրության, ինչը այսօր ինքներդ կտեսնեք և արդյունքների մասին վստահ եմ կարողանաք կարծիք հայտնել։ Շատ հետաքրքիր է աշխատել բազմաշերտ, բազմաբեմադրական թատերախմբում առհասարակ, որտեղ կան տարատեսակ մասնագետներ, որտեղ յուրաքանչյուր անձ իր գործը կատարում է մաքսիմալ պրոֆեսիոնալ համեմատ դեպս կամ փորձում ենք այդպես անել։ Եվ հենց այդ միջոցով էլ կարծում եմ, որ մենք կարողանում ենք ստանալ այն ամբողջականությունը, այն հետաքրքրությունը, այն նորամուծությունը, ինչը մեր քաղաքին երևի թե պակասում է։ Հիմա Գյումրու երիտասարդական թատերախումբը անհետացում բեմադրությունն արդեն խաղում է 8-րդ անգամ, և շատ ուրախ ենք և իհարկե շատ պատասխանատու է կանանց միջազգային տոնին նվիրված մեր բեմադրությունը ներկայացնել հենց կանանց և աղջիկներին, և կարծում եմ, որ նրանք ևս կգնահատեն մեր աշխատանքը և կկարողանան արդեն կարծիքներ կիսվել մեզ հետ։ Ես հանդիսանում եմ բեմադրության բեմանկարիչը, տեսնելի ձևավորողը, աշխատանքը շատ հետաքրքիր է եղել, քանի որ հիմքը եղել են հենց իմ նկարները, շատ հետաքրքիր է ինձ համար ստեղծել բեմանկարչություն, որը սկսվել է իմ նկարներից, որոնք այստեղ տեսնում եք։ Ռեժիսորի հետ անդադար աշխատանքի արդյունքում, անդադար քննարկումների արդյունքում կարողացել ենք ստանալ այն, ինչ ստացել ենք, բավականին բարդ աշխատանք է, բարդ գործ է, որովհետև հենց ինքնին ուղղությունը, մոգական ռեալիզմը հեշտ չէ և դժվար է մարդկանց մատուցել հենց այն տեսակետով, հենց այն մտքով, ինչը դու ցանկացել ես ներկայացնել, ինչից որ դու ցանկանում ես, որ տեսնեն դիմացինները։ Կարծում եմ ստացվել եմ մեզ մոտ, և դա փաստում են մեր հանդիսատեսները, և հաճախակի ենք լսում նաև բնականաբար կարծիքներ, թե դրականը, թե բացասականը, և ինքներս շատ առողջ և շատ լուրջ ենք վերաբերվում հնչած ցանկացած կարծիքին։ Խաղում ենք համայնքապետարանի կողմից կազմակերպված մարտի 8-ին նվիրված միջոցառումների շարքի համար։ Շատ լավ գիտենք, որ ամեն տարի կազմակերպվում են նման միջոցառումներ և կարանց առաջնորդում են դեպի մշակութային օջախներ մարտի 8-ը հենտեղ անցկացնելու և տոնելու, ու կապը արդեն համայնքապետարանի հետ նաև այս միջոցառումների շարքում է ստեղծվել։ Համայնքապետարանը հետաքրքրված է մեր թատերախմբի գործունեությամբ, անցած տարի ենք մենք ունեցել ինչ-որ ծրագրեր, նախագծեր, որոնք քննարկման փուլում են եղել և ինչ-որ իմաստներով կյանքի են կոչվել։ Այս տարվա ընթացքում հաստատ ունենանք նախագծեր, որովհետև արդեն կան պլանավորումներ մեր թատերախմբի կողմից, իսկ հետաքրքրությունը կոնկրետ համայնքապետարանի մշակույթի բաժնի կողմից բավականին լավ է, այսինքն իրենք նկատում են, ու այն շատ կարևոր է, որովհետև հնարավոր է դու շատ լավ աշխատանք անես ու հետ աշխատանքը չտեսնեն, բայց շատ լավ է, երբ աշխատանքը տեսնում են, որովհետև այսպես կոմունիկացիա է ստեղծվում մշակութային օջախի մեջ
թատերի խմբի ու պետական մարմնի միջև, որը նաև շատ լավ է ոչ միայն թատերի խմբի, այլ նաև համայնքի ու համայնքապետարանի համար։ Ես ուրախ եմ, որ այդ կապը կա, ուշադրությունը կա, ու մենք էլ փորձում ենք անընդհատ պահել ու զարգացնել այս հարաբերությունները։ Թատերախումբը հիմնադրվել է նախև առաջ ելելով Կարիքից, այն Կարիքից, որ արդեն ձևավորված է եղել Գյումրիում, ոսկի ինչի մասին է, երիտասարդների ազատ ստեղծագործական պլատֆորմ ունենալու մասին է։ Լավ գիտենք, որ Աճեմյանի թատրոնի տղերը միշտ բաց են երիտասարդների համար, ու երիտասարդները երբեմն հենց այնտեղ են ունենում իրենց առաջնախավերը, բեմերները, բայց մեր կարծիքով, այն ուսանողների կարծիքով, ովքեր ավարտել են, տարիներով ավարտել են թատերական ինստիտուտը, մնալ մեր թատրոնի հնարավորությանը այդքան է նպատակահարմար չէ, ինչի, որովհետև եթե կա պետական թատրոն, կան նաև հստակ ընդգծված պահանջներ, կա եթե կայացած թատրոն, իրենք ունեն ավանդույթներ, ու եթե դու հայտնվում ես այնտեղ, պետք է գրողը լինես այդ ավանդույթների, ինչը շատ լավ է, բայց երբեմն հնարավոր է, որ թա խանգարի երիտասարդներին տարբեր փորձառություններ անելու համար, ու դրա համար ստեղծվեց այս հարթակը, որ կարողանա երիտասարդ իրեն ավելի ազատ զգալ սխալվելու համար, քանի որ շատ հնարավոր է, որ մեր մոտ օրինակ դերասան ունենա փորձառություն, եւ այդ փորձառությունը օրինակ չավարտվի պրեմիերա, այսինքն իրենք խաղան, բայց պրեմիերա չլինի։ Մենք խնդիր չունենք ներկայացումները վաճառելու կամ ներկայացումները խաղալու, մենք խնդիր ունենք արվեստ ստեղծելու, իսկ արվեստ ստեղծումը շատ գիտենք բարդ ու դժվարին ճանապարհով, այսինքն երբեմն պետք է մի քանի անգամ սխալվես, որ կարողանաս մեկ անգամ հաջողել։ Թատերախմբի հիմնական առանձնահատկությունը կարևորում է դրանում։ Երկրորդ շատ կարևոր է, որ մենք ընդգծենք ոչ թե մեր թատերախումբը առանձնանալու համար է Գյումրիում, այսինքն եղած թատրոններից, այլ ընդհանուր շղթան ավելի ամրապնդելու համար, այսինքն կա ինստիտուտ, ինստիտուտից ավարտվում են, հայտնվում են մեր մոտ, հետո գնում են թատրոններ, կամ օրինակ նախքան ինստիտուտ ընդունվել են, այստեղ ունի փորձառություն ձեռք բերում, ու մեզ համար շատ կարևոր է, որ այդ փորձառությունը լինի պրոֆեսիոնալ մթնոլորտում, այսինքն իրեն կարողանան այնպես ստեղծագործել, որ դա իրենց հետական task-ի համար հետ չթողնի, այլ ընդհակառակը հղկի ու բարելավի իրենց ողորակները, որոնք իրենք արդեն ունեն, կամ նոր ողորակներ ձեռք բերելու համար ավելի նպատակահարմար լինի թատերախմբի, թատերախմբով ստեղծագործել ինչ-որ ժամանակահատվածում։ Այս երևի թե առանձնահատկությունների մասին։ Եթե տեսել ես, ասա ինձ, հա՞։ Հաստատ չեմ տեսել։ Հաստատիր, մի չարի անում, տեսել ես նրան գիս տողնելու հերում։ Չուս ամբարի որացի։ Հաստատիր, նա իր տեսել գիս տողնելու։